Պարոն Աղազարյան, այս աշոտների, սլավիկների, աշոտիկների, արամների մեջ կորուման կարևոր դրվագներ։ Դուք բազմաթիվ հարցազրույցներում հայտարարել եք հրապարակային, որ մանդատը վայր դնելու համար ձեր վրա գործադրվել են ճնշումներ։ Հիմա հարցս ուղիղ է ու հստակ է։ Առաջին, հաստատում եք այդ փաստը այստեղից, որ մանդատը վայր դնելու համար ձեր վրա գործադրվել են ճնշումներ։ Երկրորդը, եթե հաստատում եք, խնդրում եմ ասել ազգային ժողովից, քննչականից, դատախազությունից, գուցե այլ ուժայիններից, ընդհանրապես, որ կառույցից, ովքեր են ձեզ հետ հանդիպել, ինչ ճնշումների մասին է խոսքը, ինչ են ասել։ Դե նոյեմբեր անցած տարվա նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին, հիմնականում նոյեմբեր, կարելի ասել, այո, ես ենթարկվում եմ ճնշումների եւ շատ լուրջ ճնշումների, ընդ որում դուք բոլորդ էլ գիտեք, որ իմ հեռախոսը քննիչը վերցրեց եւ ասենք կատարեց ինչ-որ էլեկտրոնային խոզարկություն։ Ես մի առիթով, ոչ թե մի առիթով, մեկ-երկու անգամ ասել եմ, որ եթե ազգային անվտանգության հետ կապված, պետական անվտանգության հետ կապված, որևէ խնդրի հետ կապված առնչվող, որևէ փաստաթուղթ, որևէ ապացույց հանդիսացող գործիք, որևէ, չգիտեմ, էլեմենտ կհայտնաբերեն իմ գրպանից, իմ անկողնուց, իմ էլ չգիտեմ որտեղից, ես խնդիր չունեմ, ես օքեյ եմ, եթե դա վերաբերում է պետական անվտանգությանը, բայց եթե իմ հեռախոսը վերցնում են եւ այնտեղ կարդում են իմ եւ որևէ մեկի տղամարդ թեկին անձնական նամակագրությունը եւ սպառնում են, որ կտանք ձեր կնոջը, կտանք ձեր տղաներին, կհրապարակենք, ես եմ ավելի անբարոյական, թե տանողները, դա ճնշում չի։ Եթե ես իմանայի, հալա շնորհակալ եմ, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներից ոչ բոլորն են ծանոթացել այդ ամեն ինչին, բայց եթե ես իմանայի, որ իմ նախկին գործընկերներին այնպիսի վիճակի մեջ կդնեմ, որ իրանք այդքան կիջնեն, որ կկարդան իմ անձնական նամակագրությունը, մի հատ էլ ինձ անբարոյական կասեն, ես առանց վարչապետի խնդրանքից մանդատից կհրաժարվեի, որ այդպիսի վիճակ չլներ իմ նախկին գործընկերների համար։ Բա Քյարեմյանը ելույթ ունենում ասում է երկու հոգի զանգել են, ասում են, որ սենց է ձեր տղայի գործով։ Ես ասում եմ անուններ հրապարակեք, մանդատս վայր դնեմ, հրապարակավ ասում եմ, անուններ չեք հրապարակի, վիրավորական խոսքեր եմ ասում։ Այդ գործի հետ կապված իմ խնդրանքով իմ փաստաբանն է դիմում եւ վարույթը հարուցվում իմ եւ պարոն Քարամյանի այդ միջադեպի հետ կապված եւ այդ վարույթը քննում է։ Բայց ամեն ինչ ճնշումներ են։ Հիմա այլ ավելի ճնշումներ են եղել, որոնք ասենք հարմար չեմ գտնում ասել։ Արձագանք։ Տիկին դատախազ, նախ կարծում եմ էլ շանս չունեք սա չլսելու եւ չտեսնելու տալ, փաստացի հաղորդում էր հանցագործության մասին, որ բարձրագույն մանդատ ունեցող մարդու նկատմամբ գործադրվել են ճնշումներ մանդատը վայր դնելու մասին։ Պարոն Աղազարյան, ես ձեզ կոչ կանեմ, չեմ կարծում էլ ավել ընկնելու տեղ կա, եկե ինձ թվում է հիմա է ժամանակը ավելի ուղիղ ու պարզ խոսելու, անուններ տալու եւ ասելու ի վերջո ովքեր են ձեզ ճնշել։ Չգիտեմ, եթե այլ սպասումներ ունեք, դրանք չեն արդարանալու, իզուր մի սպասեք։